1994 թվականի մարտի 23-ին վերսկսվում են լայնածավալ ռազմական գործողությունները։ Ադրբեջանցիները հիմնական հարվածն ուղում են Աղդամի ուղությամբ, հույս ունենալով սրընթաց հարձակմամբ իրենց վերահսկողության տակ վերցնել ռազմավարական նշանակության մի շարք տարածքներ և ճանապարհներ, թեժ մարտեր են ընթանում Նովրուզլու, Յուսիփ Ջանլի և Մարզիլ բնակավայրերի մերձակայքում։ Մի քանի օր շարունակվող մարտերն ավարտվում են ադրբեջանցիների փախուստով։ Մարտի 23-ին Ֆիզուլի ուղությամբ սկսվում է ադրբեջանական նոր գրոհ։ Մարտական հիմնական գործողություններն ընթանում են Ալիխանլու գյուղի մերձակայքում, որտեղ էլ հայկական ինքնապաշտպանական ուժերին հաջողվում է կասեցնել հակառակորդին։ Ցամաքային ձախողումից հետո ադրբեջանցիները փորձում են իրավիճակը շտկել օդուժի օգնությամբ։ Մի քանի օր շարունակ ինքնաթիռներից ռմբակոծելով Աղդամը և Ֆիզուլին, ադրբեջանցիները ցույց են տալիս, որ այլևս հույս չունեն, թե երբևէ կվերադառնան այդ բնակավայրերը։ թվականի ապրիլը սկսվում է ադրբեջանական հրետակոծությամբ և հրթիռակոծությամբ, որոնց հիմնական թիրախը Աղդամն է, Ֆիզուլին և Մարտակերտի հյուսիսարևելքը։ Մենք ձեր հետևն ենք, ես հետ կնո կախած այդ ծառի վրա ենք։ Նոր գրեք հոգերևացնեց ծոպիկ վրա ձեր փոխոխսմեներ, հա երևի։ Ապրիլի 9-ին սկսվում է Արցախյան պատերազմում պաշտպանության բանակի հարձակողական վերջին Այգեասարի երկօրյա օպերացիան, որի ընթացքում հայկական ուժերը փայլուն զորաշարժով թշնամուց գրեթե լիովին ազատագրում են Մարտակերտի շրջանի հյուսիսարևելյան մասը, Մատաղիշ, Չայլու, Թալիշ հատվածը։ Կարեկտրոջներ վերջին աշալնիկը եկավ, ասավ, «Էդիկ մերոնք են չխփեք»։ Սնվակ չենք։ Գնաց մի 10 րոպե դու եկավ, ասավ, որ «Չէ, մերոնք չեն կներեք»։ Հայկական հարձակումը ցամաքում չկարողանալով կասեցնել, ադրբեջանցիները սկսում են հայկական դիրքերի և բնակավայրերի ռմբակոծումը ինքնաթիռների օգնությամբ։ Հակառակորդը փորձում է օդուժի հիմնական հարվածն ուղղել Ստեփանակերտին, սակայն դրանից էական ոչինչ չի կարողանում շահել։ Եղբայրենք մենք, որ մեր երկավ էինք զատված, Վախտին ամեն ողջարանենք, իմի համբյուր ցերենք իվատ։ Հեյդար Ալիևը նորից կոչով դիմում է Արցախայությանը, խոստանալով համաներում հանձնվելու դիմաց։ Պաշտոնական Ստեփանակերտը անիմաստ է համարում արձագանքը։ Հայտնի է դառնում, որ մի շարք երկրներում Ադրբեջանը շարունակում է վարձկանների հավաքագրումը, հույս ունենալով ինչ-որ կերպ բեկում մտցնել պատերազմում։ Ապե փախտում են թուրքերը, Վարդան ջան, խաղ չկա։ Վազգեն, սաղին դեպի են բանի հետ սարի տակով են ստացրու, ավտոներն էլ միտող շարժում են, ոզդուխա։ Ապրիլի կեսերին ադրբեջանցիներ շարունակում են օդային ռմբակոծությունը և հեռահար հրանոթներից հրետակոծությունը։ Չդիմանալով հայկական ինքնապաշտպանական ուժերի ճնշմանը, ադրբեջանական մի շարք զորամասեր դիմում են փախուստի։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։